Արցախում եղած անթիվ գեղատեսիլ վայրերից Խաչիկ Ավագյանի հոգին առանձնակի ջերմանում էր տատիկ Պապիկի շվաքում։ Ավտոմեքենայից բանալի բռիլոկն էլ նույն տատիկ Պապիկն է։ Գնել եմ այստեղից, նույնը եւ ավտոմեքենայից մեր փոքրիկ դրոշ կա Արցախի, դա էլ եմ գնել այստեղից։ Տատիկ Պապիկի կերպարով կախազարդը, ավտոմեքենայում պահվող դրոշը, արցախցուն հատուկ այս չափ համառությունը բնորոշում են մեր հերոսին։ Պատերազմի մարտիկը մասնագիտությամբ անասնաբույժ է, բուժպրոֆիլակտիկ միջոցառումներ էր իրականացնում, երբ հեռախոսը սկսեց անդադար զանգել։ Հեռախոսից վրան միշտ զանգ էր գալի, չպատասխանեցի, քանի որ այդպես սկսավ երկարելը զանգերը, վերցրեցի եղբայրս էր, ասաց խչո, սկսել է։ Եղբոր տագնապալից ձայնն ու կտրուկ արտահայտությունը ամեն ինչ փոխեց։ Միանգամից հասկացավ պահի լրջությունը։ Հաշված րոպեներում ավարտին հասցրեց կենդանիների բուժպրոֆիլակտիկ սրսկումներն ու շտապեց հայրենիք։ Զանգեցի եղբորս, ասաց հրամանատարը կազմակերպել է ժողովրդի տարհանումը, ընտանիքների, էլի։ Ասաց անենց արա, որ հասցնես գոնե տամոժնի հասնես, իրանց հանես, նոր գաս։ Ես եկա Խնձորեսկի տամոժնի, մամայիս, եղբորս կնոջը եւ երեխուն վերցրեցի։ Իրանց տարհանել էին 13-14 տարեկան տղաներ։ Շատ լավ էլի, տեսեք այդ երեխեքը նստել են ավտոմեքենայի ղեկին ու այդ մարդկանց կյանքը ոնց որ վստահել են ժողովուրդը իրանց, դե մեծերը կռիվ պիտի անեն, պարզա։ Իսկ այդ երեխաները տարհանման աշխատանքներ են սկսել կազմակերպել։ Ոգևորված պատանիների համարձակությամբ եւ հայրենիքին պիտանի լինելու իրեն տրված հնարավորությամբ արագ դիմավորեց ընտանիքին ու ապահով վայր տեղափոխեց։ Զանգեցի ընկերոջս Կոլյային, իրար հետ եկանք։ Ինքը վարորդ էր, ես որպես անասնաբույժ, գնացինք հոսպիտալ, քշերն էր, արդեն ժամը 2-ի մոտերն էր հասանք։ Արդեն 27-ը փոխվել էր 28-ի, տեսանք հոսպիտալի հրամանատարին, ասաց կգնաս վիրավոր հանելու, բայց դրա համար եմ եկել։ Սկսեցինք այդ գործողությունները։ Ժամանակը սլանում էր, ու սլացող ժամերի հետ իրավիճակն ավելի էր ծանրանում։ Առաջնագիծը այլևս ամենուր էր։ Չակմազյան Արմենի հետ մայոր գնացինք տեղանքի պոստերից, դիրքերից վիրավորներ հանեցինք վերինք։ Վիրավոր անձնակազմի մեջ մի հատ կեպիով տղա էր, ասում է բժիշկ ջան, դու լավ բժիշկ ես, բոլորիս ոտերը, ձեռները, բան այդ վիրավորումները վիրակապեցիր։ Մի հատ խաչ հանեց, սրտանցեսի քեզ եմ տալի, Աստված քեզ պահապան։ Ու տենց այդ վիրավորներին արդեն վիրակապած տարանք հոսպիտալ, նորից հետ եկանք։ Հետո հրաման ստացանք, որ տագնապա պիտի դուրս գանք, հրամանատարական դիտակետը պիտի կայմպեից դուրս գանք։ Տենց դուրս եկանք, նստանք Ուրալները, направление վերցրեց դեպի 3-րդ գումարտակի ուղղությամբ։ Խաչիկ ուսումնական ճամբարում սերժանտ էր եւ վաշտի հրամանատար։ Ուստի լավ գիտեր հրաձգային զինատեսակներից օգտվելու ձևերը, տեղանքին էլ էր ծանոթ։ Սնայպերը տվեց ինձ, մի հատ էլ հրացիա, ասաց այս հրացիան էլ քո մոտ ու գնանք, էլի ընթացքում արդեն ինքն էլ համել PK էր վեկալ ու AK-74 էլի։ Բինոկլավ եշալ, խչոնա, խչոն։ Տեսա, որ երկու հոգի վազեցին խրամատի մեջ, ասես գյա, էլի։ Ես ստեղ եմ, այս գն, այս յանով ասես ոնց որ վազում են։ Կապ տվեցի 301 բժշկին, ասում ասա, բժիշկ ինչ այլ է, ասեմ ինձանից արջ շարժ եմ նկատեմ, մերոնք են, թե չէ, թե մերոնք չեն, վարի տամ։ Ասես մի րոպե ճշտեմ։ Մի րոպե էլ չանցավ, կապ տվեց, ասես բժիշկ 3 հոգի պիտի ելնեն։ Մինչև տեղիցս իրար գամ, նորից կապ տվեց, բժիշկ, մեկը ոնց որ վիրավոր է։ Էլ ինչ չկորցրեցի։ ԳԻ-յանը իրանք արդեն թիրախավորել էին, որտեղ մարդ կա, մեկին մի քիչ ներքև մի 10 քանի մետր էր, էլի ներքև վիրավորել էին։ Տեղից նախ մարդ հայթալու գան, արդեն խփում էին։ Մի ձև տենց սողանցելով բանով գնացի, տեսամ երկու հոգի են, մեկը ասես գլխի վրա ֆռացած, կապ տվեցի, ասեցի, որ վիրավոր կա, բայց խփում են, էլի։ Մի հոգին էլ լով էր անունը, Ռեմրոտից էր։ Վերանորոգման վաշտից այդ զինվորը, հիմա այս զինվորը չգիտի ինչ անի, ասեմ եղբայր։ Դու կարաս
ավտոմատը բարձրացնես վերև այդ խրամաբջջից, անկանոն կրակի, ես սնայպեր կա, էլի ձեռս։ Սնայպերով ես թիրախավորեմ այդ դրան շարքից հանեմ, որ կարանանք վիրակապենք, չեն թողում, էլի, որ ցածր է խրամատը, չի լում տես վիրակապես ֆրցնես, քեզ էլ կխփեն։ Նու այդքանը հաշվի առնելով կապ եմ տալի Նազարյան Դավիթին, ասեմ 301 բժշկին, ասեմ չեմ կարող, էլի տեղը անհարմար է, որ վիրակապեմ, պիտի սրանց շարքից հանեմ, ասես ինչ կարում ես արա, այդ երեխուն փրկի։ Մենք հասնում ենք։ Տենց այդ երեխեն լովը աչից սկսավ անկանոն, ասեցի գլուխը չհանես, այնքան որ բարձրացու անկանոն կրակում էր, ես արդեն նկատեցի այդ թազա 300-ից մի քիչ աչ, մի հատ ասես բան կա, դոտ կա, այդ դոտի վրա նետի դիրքավորված էր։ Դուց արդեն խփում էր իրան այդ զինվորի ուղությամբ, դե ինքը չի երևում, ուղղակի այդ կրակոցների վրա էր խփում։ Տես մի պահ սնայպերը вообще-то տենց է էլի, որ խփումա պիտի տեղը փոխի։ Մի քանի անգամ խփումա 3-4, պիտի տեղը փոխի։ Ես սպասում եի այդ պահին, տես խփեց, հետո ասես մի պահ բարձրացավ, ծնկած դիրքի ու պարկավ։ Այդ վաղ չխփեցի, հետո երկրորդ անգամ ասես հելավ շուտ կայնավ զենքը վեկալեց, որ քայլանի, խփեցի։ Խփեցիմ, այս զինվորը թե ոնց էր նայ, ասում է բժիշկ խփել ես, վազելով եկամ շատ էր արունահոսե, արունականգները հանեցի, լցեցի, փակեցի, կապեցի այդ բինտերով, մկրատներ էինք ստացել, լավ մկրատներ էր, այդ բրոնիկը կողից կդրեցի, սա արեցի, մինչև պրծնելս արդեն Նազարյան Դավիթ այդ անձնակազմով մոտս կայնած էր, մի քիչ ներքև։ Այդտենց ինքն էլ եկավ պլաշ-պալատկային բերե հանգիստ, որ տեղահանեինք էլի։ Ինքը միանգամից իջեցրեց, իջամ ԹՂԿ, արդեն Զարյատկեն նստում էր ռացիայի, դրինք Զարյատկի, տենց մի ձև լուսացրեցինք, առավոտ շուտ էր, սկսել էին արդեն տանկերով այդ տեղանքի վրան խփելը, Նազարյան Դավիթը եկավ, բա բժիշկ ջան, ես հետում եմ վերև, դու ստե ազնագազմի հետմն է, էլի, սլուչը չի որ, ես քեզ կապ կտամ, ավիացիայել էր աշխատում, կապ տվեցի, ասի 301 բժիշկին, ասեց ընդունում եմ բժիշկ, ասի ես առաջանում եմ մի քիչ ներքև, այդ թիրախները տենամ ուրդից է, էլի, կողնորոշիչներով, ես քեզ ասեմ ուրդից են գալի, կոնկրետ ցել տամ ձեզի, դու տուր արտիլերիային, էլի, մի բան անենք։ ՊՍՕ-ով, սնայպերի այդ օպտիկայով, մոտիկ է, էլի, մի քիչ երևում, թե այդ շարժը բանը, տենց համ ռացիայով նայում եմ, ռացիայով ասում եմ, այս ինչ տեղից կոռուպկա է գալի, այս ինչ տեղից, բայց իրանք ասֆալտով չէին գալի, էլի, ասֆալտի աջ ու ձախ կողմներով էին գալի, որտեղ ասֆալտով որ գային, տեսանելի կլներ ու շուտ կխոցեին իրանց, իրանք կողերով էին գալի, որ փոշի հլնի, բան չերևա։ Կողնորոշիչները տվեցի ու խփեցին, տես խփեցին, աչ նայեցի մի 200 մետր էլ չէր մնացել, գմ, էդի վաբշե չէի նկատել, էլի, ընթացքում որ նայում էի, ես մենակ այդ ճանապարհն էի դիտարկում, տեսամ որ տանկ է գալի դեպի ինձ, դրեցի պայեցի վրեն, որ կրակեմ ու պուսկը տվեցի, բան չեմ հիշում, հելամոտ։ Հենց այդ ասֆալտի վրան արկ ընկավ ու ինձ հանեց օդ, տենց ընկամ գետին մի ծանր բան գլխից, երևի գրատամյոտներ։ Տենց զնգ բան չեմ հիշում, ոչ մի բան։ Չգիտեմ ինչքան ժամանակ անց է։ Մենակ են եմ լսում բժիշկ 301-ին, բժիշկ 300, այդ ռացիայի ձենն է, էլի, այդ մի քիչ մոտիկ է, սենց եմ անում չեմ կարում, սենց հələ աշկերտը չի բացվել։ Մենակ այդ զնգոցն է, բժիշկ 301-ին։ Սենց ոնց որ ճպռոտելով էլի, սենց քանդի անելով, սենց ձեռս տարամ, այդ ռացիան սենց քաշեցի, սխմում եմ, սենց ընդունում եմ 301, արդեն մի ձևի եմ, էլի, ուշքու միտքս այդ ռացիայի ձենից է, արդեն կողնորոշվում եմ, էլի, սենց ընդունում եմ 301, ասում եմ, բժիշկ ցելերը խփված են, ասեմ, ցելերն էլ խփված, բժիշկն էլ Աչքերի առաջ ոչինչ չէր երևում։ Միայն խաղաղված Արցախի աղոտ, բայց ապրելու բաղձալի ցանկությունն էր Փարոսի պես լուսավորվում։ Մի որոշ ժամանակ անցնում է, էլի կրակում են, էլի տենց արկերը ընկնում է, բան։ Տենամ արդեն երեխեքը, սենց ուզում եմ հելնեմ, քայլեմ, ձեները որ լսեցի, մի քիչ փոսի մեջ էր, էլի, որ խփելը անեքցե, փոսի մեջ տես չէր երևում։ Սենց հելամ, այդ սնայպերը սենց վեկալել եմ, չեմ կարում քայլեմ, 3 քայլ արեցի ու գլորվեցի, ոտերս չէի զգում։ Արդեն երեխեքը տեսան։ Տենց 3-ով եկան, հələ ինչ չհասած, արդեն սկսեցին ծնկել, պարկել ու կրակել իմ ուղղությամբ։ Արա ասեմ, նարոդ, ընձի մի կրակեք, էլի։ Ասում եմ, տանկը խփել ես, գիտես, оказывается, իրանք այդ որ կրակում էին, այդ էկիպաժներ հել է, իրանց վրա էին կրակում։
Վիրավոր մարդիկը երբեք ոտքերի տակ հողն այդքան ամուր չէր զգացել, որքան այդ պահին, վիրավոր ու անզգայացած ոտքերով։ Նա զինվոր էր բոյով, ասաց ես կարամ, տենց սաղ ամեն ինչս թողեցի, ասաց ջեբերիս մեջ էլ էլի այդ ցավազրկողները քաշել էի սպրիչով, շարել էի ջեբերս, որ էդի վարկյանական է ելնում, էլի գոնե ցավազրկես, հետո հանես հանգիստեղ նոր սկսես վիրակապել։ Դες միանգամից չի լինում կամ թե միանգամից անես, էլի թիրախավորվում ես կոչնչացնեն։ Սենց հանելով, այս ջեբս մի բան էս քառակուսի էր։ Հանեցի տենա մեծ խաչը։ Վրեն ասկոլ կա։ Ասեմ ավետ նայի խաչը պահել է, այն տղու տված խաչը։ Սենց այդ երեխեքը եկել են հորողբորս տղեն, ասում հա էլի խաչը պահել է։ Ասկոլկեք եկել էր ոտերից վրեն, մի հատ ականջից վրեն, մեկս էս քերի անցել էր։ Մի հատն էր եկել կրսկավանդակից վրեն, այն խաչը պահել էր։ Իսկ խաչը միշտ է պահում ու պահպանում։ Բուժման համար Երևան տեղափոխվելուց հետո բժիշկը հրահանգել էր տեղից չշարժվել, որպեսզի վերքերը ապանքինվեն, բայց Արցախցուն բնորոշ հաստակողությունը այստեղ էլ գերակշռեց։ Խաչիկը ոտքի կանգնեց ու իր համառության շնորհիվ քայլեց ուղիղ դեպի Արցախ։ Ասում է, պայքարը մեր կյանքի առաքելությունն է։ Քանի անգամ էլ պետք լինի, կռվելու է։ Քանի սաղենք պիտի մասնակցենք, դա մեր գոյապայքարն է, էլի, ես սենց եմ մտածում, որ իրան հարգող, իր ընտանիքը հարգող, իր երկիրը հարգող հայ տղամարդը պիտի կռվի պաշտպանի իր երկիրը, նախ առաջինը իրեն, հետո իր ընտանիքը, նոր երկիրը։ Եթե իրեն պաշտպանում է, ուրեմն ինքը հենց պերեդավոյում է, սկսում է իրենից, իսկ հայրենիքը սկսում է պերեդավոյից, այսինքն պոստերից։